հասկանալ չգնալու հարցը մեր ընտանիքում անգամ չի էլ քննարկվում։ Իհարկե առաջին տարբերակը գնում ենք եւ վերջ։ Քանի որ հենց այդ ընտրությունից է կախված մեր եւ մեր երեխաների ապագան այս երկրում։ Ահա ավելի դժվար հարց է, թե ում պետք է տանք մեր ձայնը։ Ուսումնասիրում եմ բոլոր կողմերի ծրագրերը, փորձում հասկանալ, որն եմ ինքս համարում իմ երեխայի եւ ինձ համար ավելի ճիշտ, որ մի ծրագրի հետ եմ ավելի համամիտ։ Ընտրության չգնալը դա նույնն է, ինչ վստահես որևիցե օտար մեկին քվյարկել կամ ինչ որ որոշում կայացնել քո ապագայի վերաբերյալ։ Մի մարդու, ով քեզ հետ բացարձակապես կապ չունի եւ չի էլ կիսում քո հոգսերը։ Ընտրության գնալը դա մեր պարտականությունն է որպես քաղաքացի, դա մեր իրավունքն է եւ բնականաբար մեր փոքրիկ լուման, որը մենք պարտավոր ենք ներդնել մեր ապագան ավելի բարելավելու համար։